Այստեղ մի քանի տարբերակ կա, ինչը փորձում են հիմա, հա, տարբեր ձևերով, եւ ինչի փորձը արվեց, կարծում եմ, առաջին անգամ Մեղրիում, երբ հակադրեցին երևանցիներին, հա, ջուր խմող կամ ջուր օգտագործող երևանցիներին Մեղրիի հետ։ Փորձելու են հակադրել այդպես տարբեր, ոնց որ ժամանակին հակադրում էին ղարաբաղցիներ, հայաստանցիներ, հիմա արդեն ավելի լոկալ բաներով են փորձելու հակադրել, ինչը սկսվեց կարծեք թե Գյումրիում, որ ինչ գործ ունեն երևանցիները, հա, այստեղ հարցեր լուծում, Մեղրիում դա շատ, չգիտեմ կաշխատի դա թե ոչ, կարծում եմ դժվար թե աշխատի։ Այսինքն ոճը չի փոխել Փաշինյանը։ Չէ, իհարկե, ոնց կարող է փոխել։ Ոնց կարող է փոխել։ Եվ մեկ էլ պետք է փորձեն, հա, այն ինչ որ դուք սկսեցիք մեր հաղորդումը, որ պրոբլեմները քաղաքում, հա, ասֆալտ են անում, այ մենք ասֆալտ ենք արել, այ ինչ որ sense մանր մունր անիմաստ բաներով պետք է փորձեն, որովհետև ուրիշ ոչինչ չունեն ասելու։